Բարձրացես Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք կոռուպցիայի հակաստման ասոցիացիայի կազմակերպության նախագահ ազգային եւ հոգեոր արժեքների պաշտպանության ազգային ճակատի ղեկավար Ալեքսանդր Ամարյանի շնորհակալություն պարոն Ամարյան հավելն ընդունելու համար պարոն Ամարյան դուք դեռևս մինչև պատերազմն էիք հա ահազանգում եւ բացում այն կոռուպցիոն սխեման որը կար զենքի ապօրինի վաճառքի հետ կապված եւ միայն հիմա սա կարծես թե պայթեց այսօր ունենք կալանավորված անձինք Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Գալստյանը ինչ էի վերջո կատարվում եւ ինչու հիմա այս թեման պայթեց երբ դրա մասին դեռ տարիներ կարելի ասել առաջ էր բարձրացվում ուրեմն այն ինչ որ հիմա բացահայտումները կատարվում է դրա մասին տեղյակ են եղել ավելի շուտ Բոլորս քիշենք Նորքի ահաբեկչական խմբի դատավարության process-ը։ Երբ որ խոզարկության ժամանակ Մեկիտյանից հանել են ռակետը զինվորող, то есть ինքնաթիռ խփելու համար։ Դա հասարակ զենք չի, ոչ ավտոմատա, ոչ պիստոլետա, որ ասես անցավոր աշխարհը կաուկա։ Դա հատուկ այն զենքերից է, որը հսկողության տակ է տարվում։ Ու դեպի սկսեց մեր հետ հարկությունը, թե ինչ է վերջնապես դա կատարում է, ինչն է խնդիրը։ Պարզվեց, որ այդ զենքը գտնվում էր պաշտպանության նախարարության պահեստում, ստուգումներից հետո նույն ձևի պարզվում է, որ արկղը կա, պեչատները դրած, բայց երբ որ բացում են արկղը կնիքները անում են դուրսակալու, որ արկղի մեջ քարերը կամ ինչ-որ մի հատ կրոզա, ու զենքը չկա։ Այստեղից արդեն սկսվեց, որ պաշտպանության նախարարությունը սովորությամբ ինքը ակտիվորեն տանում էր ամեն ինչ, որ մենք արդեն ունեցանք պատերազմի ժամանակ։ Կսացի մինչև հիմա մենք ունենք պահեստների մանդե այնպիսի հին մինաներ, որոնք կարող կրակելուց հենց պայթ են տեղում, վնասելով զինվորին և այլը։ Ու այդ մինաները որտեղից հայտնվել, ով ձեռքբերել, սա արդեն են հարցերն, որ պետք է մնա։ Հայաստանի Հանրապետության զենքի վաճառքը սկսվեց 1888 թվականից հետո ակտիվ։ Այն ժամանակ բարեգործության երկրաշարժի հետ կապված, պլյուս Ղարաբաղի պատերազմը, շատ ինքնաթիռներ սննդի օգնության հավատակ բերում էին և զենքեր։ Եվ այդ զենքերի հետ կապված պետք է որ ասենք թե հսկողությունը իրականացել, որը չէր կատարում, բայց ինչ պատճառով ես դա չեմ կարացում, դա արդեն այն ժամանակ էր։ Այն ժամանակ մենք զենքեր էինք վաճառում, ու շատ եմ գերեղել, որ Հայաստանից պատերազմի ժամանակ ընթացքում զենքերն է վաճառվել դուրսը, Հայաստանից դուրսը։ Մենք ունենք մի հայ, ազգությամբ հայ, Ամերիկայի քաղաքացի Սարգիս Սողանալը, որը համարում էր ամբողջ աշխարհում զենքի վաճառողներից, բարոններից մեկը։ Եվ այն կինովորնի կողոց կեջը խաղում արժենի բարոն, մեծ մասը իրա հետ է կապված, ոնց է ինքը զենքը վաճառում, ու ինքը շատ զենքաբեր է Հայաստանում։ Դրա բացի իրանից էլ շատ մարդիկ կան, որ զենքեր են բերել, այդտեղ 6 սամալուտ Բոինգ զենք է իջնում Հայաստան, բայց անհայտ կորում է, ու ևս այդ ժամանակվանց էլ ոչ մեկին չի հետարգրել հետևանքները։ Չտարգրելու հետևանքը նա է, որ երևի ասում ենք ինքներս ենք մեջը խառնված, ուրեմն մեզ պետք է խորանալը, դա կարող լիներ, որտեղ ուրիշ վարկաշիր կարող լիներ։ Հետագայում Սարգիս Սողոնալյանը հետագայում պարզում է, որ դա Ամերիկայի ԿՀՎ-ի գործակալը, և ցանկացած զենքի մատակարարումը Հայաստան դա կատարում էր ամերիկյան հետախորության հսկողության տակ։ Այդ հսկողության հետևանքը 2007 թվականին Հայաստանը
կարծում 2007-ին կարող մի տարի շուտ լինի, վաճառում է զենք Պարսկաստանի։ Եվ այդ զենքը կրակում է Իրաքում և սպանում է մի քանի ամերիկացի զինվոր, որը արդյունքում մեծ աղմուկ է դուրս գալի, Նեգրապոնտ են գալիս Հայաստան, հանդիպում է նախագահի հետ, հանդիպում ազգային անվտանգության ղեկավարի հետ, ու ասում, որ դուք զենք եք վաճառը, որ բանարը մեր քաղաքացիներ սպանվել են, դրա համարը մենք ձեզ կենթարկենք սանկցիայի, եթե չեք ուզում սանկցիայի ենթարկեք, ուրեմն բացեք ձեր մոտ բիոլաբորատորիաները, հասկացար ինչի համար կենք վերջ մեր մոտ բիոլաբորատորիայի բանը։ Ու արդեն բանակցությունները տանալուց հետո կնքում այդ բիոլաբորատորիան, որը նույն ձևի բակտերիոլոգիչի զենքը, կենսաբանական զենք, ու շարունակական գնում է, 12 թվականին Սարգիս Սողոնելյանը մահանում է, և այդ ժամանակվա հատվածում այս գողությունը դուրս է գալու, բայց այդ ժամանակվանի զբաղվում է արդեն Դավիթ Գալստյանը, Դավիթ Գալստյանը իրագործությամբ ինքը միջնորդի առևտրականի ֆունկցիա է տանում, ինքը զենքի հետ բան չի, ինքը ստեղ դառնում է, ստեղ տալիս է, գիտեմ, որ մեր զենքերի և որ ինքը առնում էր դուրս է, բերում էին գործարան վերականգնում էին, դուրս կապիտալ ռեմոնտ էին անում, վերանորոգում էին անում, որ բերում էին Հայաստան, դուրս ամինչով իրանք պահպանել են իրանց որակյալ մատակարարումը։ Իսկ հետագայում արդեն Հայաստան մտնելուց հետո ինչ է կատարել ՊՆ-ի պայուսներում, դա արդեն քննությունը կբացահայտի։ Պարոն Ամարյան, ըստ ԱԱԾ-ի հաղորդագրության, այդ անորակ հրթիռները, հա, որոնք եղել են 2018 թվականին, որոնք ոչ նպատակահարմար էին ճանաչվել, այդ ձնամթերքը հայտնվել է զինված ուժերի սպառազինությունում, ինչպես սա հասկանալ, հա, այսինքն այն անորակ հրթիռները, որոնք 2011-ին եղել են և դրանց համար գումար չի վճարվել, մնացել են պահեստներում պաշտպանության նախարարության, հիմա պարզվում է, որ 2018 թվականին դրանք բարձր գներով օգտագործվել են, այս ինչ պատմություն։ Ուրեմն կարամ ես մի հետևյալ ասեմ, որ այդ առաջին պահեստ համասերը հրթիռները, որ բերվել է, դա պետք է որակյալ և ստուգումը կատարել և փորձարկումներ անել, այստեղ զենքը բերել հանձնելուց ստորագրում են, որ ընդունել են պրյոմ զաչնար։ Եվ 2011-ին անորակը չի ընդունվել ու դա մնացել է, այսպես ասած, պահեստներում 7 տարի։ 2011 թվականին դա չի ընդունվել, մնացել է պահեստում, հետո որոշել են օգտագործել 2018-ին։ Իսկ վերջերս էր, բոբան մի քանի ամիս առաջ փորձարկում է եղել մինամյոտների, և հրթիռներից մեկը, որը շատ հին է եղել, դաժե թվայինով ոնց որ երկրորդ համաշխարհային պատերազմից լիներ, պայթել է, և այն զինվորը, որը մինան փորձել է կրակել, այդ պայթելու հետևանքով իր ոտերն է բանալ ու մահացել այդը։ Հիմա հարցը, ստեղ ոչ թե վնասը գնում, ասենք են կողմին, վնասը մեզ է գնում, ու եթե մնաք ֆինանսական է, մի կան բա առողջական է ոնց։ Եվ ես էլ եմ կրկնում, պատրոն Դավիթը ինքը կոմերսանտ է, ինքը միջնորդ է, որը կատարում է իր պարտականությունը, ամեն մեկը ունի իր դրվակը իր հետ կապած, մեկը կարող է ատկատով ուզի, կամ եթե ես պայմանագրով տալուսա, Դավիթ ասում է ինձ փոխանցեք 100 միլիոն, ասում եմ մենք փոխանցում ենք 150 միլիոն, այսքան է ատկատնա, տարբերակը չէ, դա իրան չի վերաբերվում, ինքը հետ գումարի տերը չի, ինքը իր ուզածի գումարի տերն է, այդ խնդիրն է կարող է լինի։ Հիմա դուք կարծում եք, որ Դավիթ Գալստյանը այս պատմության մեջ պարզապես զոհ է։ Ռուսի ասած Կրայինին, Դավիթ Գալստյանը դարավ Կրայինին, հա ինքը բիզնեսներ ունի տարբեր Ուկրաինայում, Կազախստանում, ու իր բիզնեսները այնքան է, որ ինքը կարող է առանց այդ հափշտակելու պրոցեսի, բրակ պրոցեսի հետ կապված ինքը գործողություն աներ, որտեվ ես ինչքան գիտեմ, Դավիթ Գալստյանը լավ հայրենասեր անձնավորություն է, հայրենասեր,
Եվ ինքը բրակը բանը չեր բերի։ Այ խնդրին եմ որտեղից այդ բրակը հայտնել։ Իսկ ուրիշ հարց, Դավիթը վերում է նորմալը, Ստեփայեստուն փոխում են բրակի վրա, նորմալը իրագործում է ուրիշտեղ կամ վաճառում է ուրիշտեղ։ Դրա մասին չենք մտածում։ Ամեն դեպքում դա հիմնավորը լապոցելը դժվար կնի հիմա, որտեղ եթե հիմա նայում ենք 11 թիվ, հիմա տարբերություն մեծ է 10 տարի անց։ Պատերազմի ժամանակ նույնիսկ Դավիթ Գալստյանն ու Դավիթ Տոնյանը Նիկոլ Փաշինյանի կողքին էին։ Ինչով նրանք այս պահին ձեռնտու չէին Նիկոլ Փաշինյանին, որ նրանք դարձան այսպես ասած կալանավորման թիրախ։ Ուրեմն ինչ որ կապված է Դավիթ Տոնյանի հետ, բացումից թերթերը գրվել է, թերթերում գրվել է, դա գրվել է եւ արաբական թերթերի մեջ, իտալական, ռուսական եւ հայկական թերթերի մեջ։ Կապած Դավիթ Տոնյանի կապը ամերիկացիների հետ։ Եվ այս ուղղությամբ ինչն է խնդիրը, որ այդ բրակը տենց է, այդ գուցե եւ սա ավելի խորը եւ պրոցեսունը եւ մասնակիցների բանը, արդյոք մենք այդ վերևի օղակով ենք սահմանափակվելու, թե ավելի խորը պետք է խորանա։ Եթե Դավիթ Թոմյանը կապ ունի ամերիկացիների հետ եւ ինֆորմացիան գնում է, այն ժամանակ հարցը դրվում է ցենց, եթե այդ բրակ ապրանքն է բերում, իրանք ուրեմն տեղյակ էին, որ Հայաստանի հարցները կարող չպայթեն, հայկական հարցները կարող իր հետևանքը չտան։ Հետո խոսքը գնում էր բացի դրանից, որ ոչ թե մենակ Դավիթից, դրստը կայև պետական դավաճանության խնդիր, որ կարելի բան անել, որտեղ եթե զինված ուժերի մատակարարումը խափանում են եւ խոչընդոտում են, դա կարելի արդեն գնահատել որպես մի ժամանակ խորհրդային դրաներում կար սաբոտաժ հոդվածը, դա հատուկ պետական հանցագործությունների վտանգավոր հանցագործների ցանկի մեջ է եւ դա ամփոփում է ազգային անդամությունը եւ երկուսը դա պետք է խորանալ նաեւ։ Եվ արդյոք այդ հրապարակումներին ինչի՞ մեր մոտ ոչ մեկը պետական մարմիններից արձագանք չի տալի։ Այդում եւ բիոլաբորատորիաներով, որ ամերիկական ռազմական հետախուզությունն է գործառվում, ինչի՞ զենքը ամերիկայից հեռանա կորրելացիա հետաքրքրել իրա, ի՞նչն է խնդիրը։ Մենք սովոր ենք մեղադրել, միշտ ասենք մեկնել մեղավորի։ Մի մասը գորում է ռուսներն է մեղավոր, մասը գորում է թուրքերն է մեղավոր, բայց այս ուղղությամբ մեղքը առաջինը մեզ է, մերն է։ Մեղքը նրանում է, որ մենք այս ուղղությամբ ունենք պահես, չունենք նորմալ հրթիր, նորմալ զենք, տենց է գալի։ Ինչն էր խանգարում ունենալ։ Մերը ունեցածն է, վաճառում ենք աջուձախ, մնակ աղբեկչական խումբը որդից իրան այդ հրթիրը, ցամաք երկինք հրթիրը, որ այս ուղղությամբ իր անձը դա հայտնվում է։ Որն ասի, ի՞նչ նպատակներ է գնում։ Եթե դա գնացել անդե, գուցե արդեն սա մեզ ծավալով նախագահի ղեկավարի կողմից նկատմամբ մահափորձի կարգավիճակը կամ պրոցեսը, ինչի՞ չեն խորացել այդ դրան բան մեջ, հա, գրում էին, փորձել են նախագահին վերացնել, բայց խորքը որդից է իրենց մտած ձենք, այդ ձենք ախր չի կարա, որ մտնի խանութից առնի կամ սև շուկայից առնի, այդ նախարարությունից պետք է վերցնեն այդ ձենքը, բայց ով ան դա ձենքը տվե, ինչի՞ չեն խորացել, ինչի՞ չեն ճշտել փաստերը, ու այս ուղղությամբ ես էլ եմ ասում, մենք ունենք վտանգը, ունենք 44 օրյա պատերազմը մի բան ցույց տվեց, որ իսկականից մեր զինված ուժերի հալալը, մեր տղաները հերոսակար մարդն չեն իրանց հետ, եւ բոլոր մահացածներն իսկական հերոսների կարելի կոչումները դա։ Մենակ նրանը, որ 44 օր դիմադրել են թուրքերին, ունենալով այդպես ռազմական տեխնիկաներ, այդպես մատակարարում, այդքան
Զորքի դեմ մեր տղաները կավացել են դիմադրել 44 օրը։ Դրա հետ կապված ես գիտեմ, որ Մարտունի տարածքում սինարձարձումներ, իրանք ընդ է նույն ձևի տարածք են վերջը, որոնք իրանք են պաշտպանել, և մինչև վերջի պահը իրանք չեն հետ քաշվել ու հանձնել հողերը իրանց, մինչև վերջ իրանք ընդ է մնացել են։ Դե ստե արդեն նաև մեր ժողովրդի դուխը իսկական ուշերը։ Բայց եթե մենք համապատասխան պետական դավադրություն, դավաճանություն չներ, մենք այս օրությամբ և չենք ունենա այսքան զոհ, իսկ ադրբեջանականով չեմ մանում, ինչքանով դա արդեն համընկնում, զանգվածային լրատվամիջոցների նյութերով կասեմ, մոտ 30,000 զոհ ադրբեջանի կողմից հետելա մեզ բան ասում։ Պարոն Ամալյան, հիմա նաև օֆշորային նոր սկանդալ է հասունանում, նոր բացահայտումներ կան այնտեղ, և հետքը իր բացահայտումներում, այսպես ասած, անոնսավորում է, որ նաև գործող իշխանություններից կան ներկայացուցիչներ։ Ինչ եք կարծում, ինչ կոռուպցիոն նոր սխեմաների մասին կարող են խոսք լինել։ Նա առաջինը մենք օֆշորային գծի մեջ, պաթետի մեջ մենք միայն տեսանք Միրան Պողոսյանը։ Բայց որ բացի Միրան Պողոսյանից այնտեղ կային ևս մի 18-19 հոգի, դրանց հետ կապված ոչ մի բան չարվեց։ Դրա մեջ կար և զենքի վաճառքի պրոցեսը, դրա մեջ կար տարբեր խնդիրներ, և որը պետք է մերոնք իսկականից ուսումնասիրություն դարձնեին։ Սա առաջինը։ Երկրորդը, ով գալիս է իշխանության, ախորժակը բացում է հացտելու ժամանակ։ Չմոռանանք և սիգարետների կոնտրաբանդան, չմոռանանք տարբեր պրոցեսները, որը կատարվում են, որոնցից ոչ մեկն էլ չբացահայտվեց այդպես էլ մինչև վերջ։ Ու չել բացահայտվի, որտեղ իշխանությունը իրանց ձեռնա, իրանք միշտ կփակեն։ Ստե այս հրավարությամբ կա հետևյալը։ Կառուցան մի բաննա, որ երբեք չես կարա վերացնես, մենակ նրա համար, որ ցանկություն չկա։ Բայց եթե փորձեն Ստալինյան մեթոդներով գործելը, կնվազացնեն մինիմալի, և ժողովուրդը կարող մի քիչ հանգիստ այդ հարկային բերեցի շնչի։ Եթե մենք այս հրավարությամբ մենք ասում ենք պետպատվերի գումար չունենք, բայց մենք ունենք գումար, որ երկու անգամ ավել մենք տալիս ենք պարգևատրումների համար, կներեք ո՞րն է կարևորը։ Պարգը շատ փոխտանք, որ չկողանան, ասոս իրը։ Դատավորները ինչքան կարող շատացրին, էլ նույն ձևի կաշառքը դատավորները վերցնում են։ Վերջի սկանդալները իրար վրա տալիս են։ Ու այնքան բանը, որ դատավորը դաժե հիշում այն բանը, որ 600 դոլար կաշառքով բռնվում է։ Եթե որ իր աշխատավարձը 2-3 անգամ շատ է։ Կարծում եք կոռուպցիան չի վերացել նաև այս իշխանության օրոք։ Ոչ մի դեպքում չի կարող վերանա։ Պրոստե ի տարբերություն, եթե առաջ կարողանում էին 1000 դոլարով հարցերը կարգավորեն, հիմա դա պետք է լինի մինիմում 10-20,000-ով։ Պարոն Ամալյան, իսկ ինչով է զբաղված աղանդավորները հետպատերազմյան Հայաստանում, և նրանք որտեղ են դիրքավորվել, որովհետև բավական, այսպես ասած, նշանավոր դեմքերը աղանդավորական շրջանակներից, եթե նախկինում գովում էին, սատարում էին իշխանությանը, հիմա իրանք էլ են սկսել քննադատել։ Դե ձևական, որտեղ իրանք է փորձում են, որ իշխանությունը կարող է գնա, իրանք պետք է իրենց ցույցեն, որ ժողովուրդ մենք ձեր հետ ենք, մեկ։ Հիմա փաստորեն նախադրյալները կան, որ այս իշխանությունը հեռանալու է։ Կարող։ Մենք եկեք չմոռանանք մեր աղանդավորական կառույցները, հիմնական այն կառույցները աղանդավորական, որոնք ունենք Թուրքիայում մասնաճյուղեր։ Մենք երկու կառույցներ ունենք, որ Թուրքիայում մասնաճյուղ ունի։ Գրասենյակներ ունեն, մարդկանց են տանում Թուրքիա, բերում, թուրքերի հետ կապի մեջ են, իրանց ընդունում են այնտեղ, դա մորմոններն են, դա ամերիկյան դեսպանատունը, որը հսկողության իրանց տակն է, կյանքի խոսքն է, որը կապ ունի և Թուրքիայի իրանց մասնաճյուղի հետ,
Եվ Ադրբեջանի Խալիլովի հետ իրանց կապերը պինդա։ Եվ ասվածությամբ պատկսկնանք նա։ Չմոռանանք եւ այն դեպքերը, երբ որ թուրքերը ցույց էին տալի այն դրվակը, որ Ալավերդից մի հատ աղանդավոր ասում են, մեզ զորով են բերել, տանենք, որ կռնենք Հայաստանի համար, դրա համար ես հանձնվել եմ։ Մոտավորապես, ես մա չեմ կարող բանանալ, այն ասում եմ 100% ձեռք խոսքեր կա, բայց հիմքում է, որ իրան զորով են բերել հայրենիքի համար պատերազմը։ Եվ ինքը իր հավատացյալները, իր հետի հավատացյալները, խարիզմատիկ եկեղեցու ներկայացուցիչ էր։ Մենք ամեն ձև չենք ուզում, բայց մեզ զորով բերեցին մեծ տեղ։ Հիմա ինչն է ճիշտը, իրանց մասնակցելը, թե մեր ապագա դավաճաններին մասնակցել թուրքերի մոտ, որ վերբով կամ լինեն, գործակալ դառնան ու գան հետ Հայաստան, որպես գերիվերցրած անձնավորություններ։ Դստե հիմա այնքան մեր ազգային անվտանգությունը այնքան խնդիրներ ունի։ Առաջինը, ես ոչ մեկին, ով հանձնվել է, ով գերիվերցրել, ոչ մեկի դեմ ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Բայց ինչպես որ 40-ական թվերին էր, երկրորդ համաշխարհային պատերազմ, բոլորը պետք է այնքան ստուգվեն ու ճշտվեն, մինչև որ պարզեն, որ նա վերբովկայի տակ չի ենթարկվի։ Իսկ որ թուրքը կարա ենթարկվի, միանշանակ։ Ձևեր շատ կան, խոսացնելու պրոցեսը շատ կա, թող ստորագրելու խնդիր շատ կա, մանան թե կուզենում մանիպուլյացիաները մարդում կարան ստպեն դառնան գործակալ։ Մեկ, երկրորդը, երբ որ մերոնք ակտիվորեն Բաթումի հանգստանալու, բայց ոչ ոք չի կարող բանանել, որ Բաթումիում պետք է զգուշ լինել, որտեղ այդ մի տեղն է, որ Թուրքիան ունի երկու դեսպանատում, փոքր քաղաքի մեջ երկու դեսպանատում։ Այսօր ունենք իշխանության ներկայացուցիչներ, ովքեր սեմինարների են եղել Թուրքիայում, պարոն Ամարյան, այսպես ասած, միայն Բաթումի հանգստացողները չէ, որ իրատեղին, ես այն ժամանակ էլ ասում եմ, որ Թուրքիա գնացողները հանգստանալու, Բաթումի գնացողը հանգստանալու, նրանք, ոնց ասեմ, պոտենցիալ վերբովկային ենթարկող անձնավորություններ։ Իսկ կա որևէ տեղեկություն, թե հիմա, օրինակ, Ադրբեջանի կյանքի խոսքի մասնաճյուղը իրեն հաղթած է զգում, պարտված է զգում այս պատերազմում։ Այդ երևի ավելի լավ կասի կյանքի խոսքի եկեղեցին։ Իրանց կապերը եթե շարունակում է, ըստ իրանց բանը կանեն։ Չնայած Ադրբեջանը ինքը չի ընդունում կյանքի խոսքին, որտեվ հենց սկզնական շրջանում դաժե վարել է ինշենքը, բայց հետո դարով արդեն լավ հարաբերություններ, որտեվ ստե արդեն հայտնվեց հետևյալ խնդիրը, որ Հայաստանը հետ պետք է աշխատել, իսկ քրիստոնյան քրիստոնյան հետ ավելի լավ կաշխատի, քան մահմեդական քրիստոնյան հետ, ստե այդ խնդիրը կա։ Եվ այս ուղղությամբ Հայաստանը բաց է բոլոր հետախուզությունների համար։ Մենք ունենք ստե տարբեր պետությունների հետախուզություններ, որոնք ստե գրտնվում են, որոնք աշխատում են, որոնք գործում են, և ոչ մեկը ոչ մի արձագանք չի տալ իրանց գործողության համար։ Իգոր Մուրադյանը 96 թվից հրապարակեց Գողոս Արմենիայի թերթի մեջ այն փաստի, որ Ամերիկայի քաղաքացին, որը Հայաստանում զբաղվում էր ուժային և անվտանգության կառույցներում կիբեր համակարգ մտցնելու, տեղեկատվական համակարգը, նա փորձել է Իրանիստիկայի ինստիտուտի կարծեմ աշխատողին վերբովկա անել, տրամադրել $10,000, պահանջելով, որ նա տեղեկատվություն տրամադրի Պարսկաստանի մասին։ Դրանից հետո ոչ մի արձագանք չեղավ, ու դրանց հետո այդ քաղաքացին մնաց Հայաստանում, դեռ կարամ ասեմ, որ ինքը այստեղ էլ ամուսնացավ ու արտմշտական բնակությունը հաստատեց Հայաստան։ Ինքը Ամերիկա հայ, հատուկ ծառայություններում գրանցված ինստրուկտոր, սպա և այլ, և այլ, և այլ։ Հիմա հարցը, մենք քնած ենք, մենք թշնամիներ մեր մոտ ենք բերում։ Պարոն Ամարյան, ոչ մեկին չի հետաքրքրում այն հանգամանքը, որ ամերիկյան դեսպանատունը
Արցել հայտարարությունը, որ ամբողջ Հայաստանի ընտրանքում կպատրաստ է վարձելու բնակարաններ, ինչի՞ համար։ Կամ Պակիստանի խմբերը, որ միգրացիա են անում Հայաստան։ Ոչ մի Պակիստանի բան չի գալի մենակ-մենակ, խմբերով են գալի, ղեկավարն էլ հետները, շեյխերը։ Իսկ ցիկերը դա բոլորս լավ գիտենք, ահաբեկչական խումբ է։ Իսկ դուք ինչով եք բացատրում այդ բնակարանների վարձակալությունը դեսպանատան կողմից։ Դա ոչ ինչ որ մարդիկ պետք է կան, որ բնակվեն։ Ո՞մ համար։ Դեսպանատան աշխատողը այդքան չի կարելի։ Մինչև 19-ը թիվը 44 դեսպանատան աշխատողից կանանց հետ 24-ը հետախորության աշխատող է։ Ամերիկան երեք հետախորություն է ստեղծել բանդասը։ Դա ռազմական հետախորությունն է, ԿՎՀՆ և ԱՄՊ-ն։ Ազգային անվտանգության գործակալությունը, որը զբաղված է տեխնիկական հետախորությունով։ Ինչ նպատակ են հետապնդում իրենք հիմա, պարոն Ամարյան, պատերազմից հետո, հա, Հայաստանում, օրինակ մենք տեսնում ենք, որ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը բավական ակտիվ է սահմանային հարցերում, Շունիկ է հաճախ մեկնում։ Ինչ նպատակ ունեն սրա հետևում։ Նպատակը մեկն է, Հայաստանը պաշտպանեց կտրելը։ Կարիդորը, որ պետք է բացի, բացում է սահմանի միջով։ Չէ՞ միջազգը, որ ուզում են բացեն։ Դա էս Հայաստան, Պաշտպանեն իրար կտրում են։ Իսկ այդ կադրերը Միջանցքի տարածքում կարան տարբեր ուժեր տեղավորվեն։ Բայց մենք ասում ենք, որ Իրանի հետ դավադրության որևէ սխեմաների մեջ չենք մտնելու, համենայն դեպս Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է սա։ Սարյան ջան, ինչ գիտես, որ ժամանակակա մենք դա չենք անի։ Ինչի է, օրինակ, ամերիկյան դեսպանատան աշխատողները 7 ավտոյով գնում են Մեղրի, 3-ը գնում են ոֆիցիալ գործողություն անելու, 4-ը գնում է օդանավակայանում ուսումնասիրելու։ Ինչ են ամերիկյան դեսպանատան աշխատողները մոտոցիկլետներով գնում Մեղրի սահման հետ գալի։ Ինչ խնդիր ունեն։ Մեզ եկեք չմոռանանք երևս միջազգային տրաֆիկի մեխանիզմով թմրանյութերի Հայաստանը տանում է գլխավոր դերակատարությունը։ Վերևից է գալ Հայաստան, ծախից, արևմուտքից, տարբեր տեղերից Հայաստան մուտքը գործում և դուրս է գալ։ Բայց այդ դուրս գալու բանը հետևակում մեր մոտ 5% թմրանյութից մնում է։ Դա առելի մեծ թիվ է, մոտ 200 տոննա։ Իսկ դա պետք է վաճառվի, չէ՞։ Մենք այն բանանենք, որ թմրանյութը, ասենք, կանաբի մարիխուանան ավելի երջանկեն ենք, որ մենակ դա լինի, բայց ոչ հերոինը, ոչ ամֆետամինը, ոչ սպայսը վրա ուշճականի վրա կարազդի մարդկանց վրա, դա բերմակախվածություն և բացակախվածությունց հանցագործության պրոցեսին։ Այն մարդը, որ կապված են թմրանյութերին, նրան վերբովքին շատ հեշտ է։ Մի դոզայ համար նա պատրաստ է ծախել ամեն ինչ, այդում և հայրենիքը։ Պարոն Ամարյան, իսկ ինչ է կատարվում ներքաղաքական կյանքում ձեր գնահատմամբ, դուք նախընտրական շրջանում բավական ակտիվ էիք, լավ գիտեք նաև ընդդիմադիր դաշտը, հիմա նույն Տիգրան Արձականցյանը, ում դուք էլ եք լավ ճանաչում, նորից քաղաքական ուժ է փոխում, փորձում են փողոցային ինչ-որ պայքարի, այսպես ասած, օրակարգ թելադրել ընդդիմադիր դաշտում։ Ինչպես կգնահատեք իրավիճակը և ինչ է սպասվում Հայաստանում։ Բոլոր քաղաքական դաշտի ներկայացուցիչներին ես մի բան կցանկանամ, որ իրենց ժողովուրդը հավատա։ Ո՞ր թվաց իրենց փողերը հետևից, այ հավատա։ Եթե ժողովուրդը իրենց հավատաց, իրենք կհաղթեն։ Բայց այս հավատությամբ չի կարելի։ Մեկ, երկրորդը, ցանկացած ղեկավար ունի մեջքի հետևը, ռուսը ասած, սկելետը ու շկաֆը։ Եվ հենց սկսեց լուրջ պայքարը, մեմը սկսել է կամպրամատների պայքար։ Իսկ կամպրամատների մասով մեմը շատ լավ տեղեկատություն հավաքում են։
Հիմա ես գիտեմ նախնիկանի կարուսներ մոտարապես տեղեկատություն են հավաքում բոլոր եւ լարատամիջոցների միջոցով եւ ֆիզիկական մարդկանց միջոցով եւ ԶԼՄ-ների միջոցով, ԶԼՄ-ն ասեցի տեխնիկական միջոցներով Կամպրամատի պատերը, ժողովրդի մեղքը։ Մենք այսօր ոչնայած տալուս ենք ինչ որ ժողովրդին պետք է, խլեբը իզրելիշ, սնունդը և տեսարաններ։ Տեսարաններ։ Նու սնունդը լա այդքան չենք տալու, որովհետև նաբարդ խլում ենք, բայց տեսարանները շատ արնում։ Գոնե դրանով ժողովրդը մխիթարվի։ Կարծում եք առաջիկայում քաղաքական դեմքեր են պայթելու։ Միանշանակ, ես հիմա գրանցությունը ասում եմ, արդեն այնքան կոմպրոմատներ են իրար նկատմամբ գցում։ Իսկ ինչ որ կապված է զենքի հետ կապված, ես կարծում որ նպատակը այնքան բանը չի, ինչքան որ Դավիթ Տոնոյանը խաղացանել։ Պարոն Համարյան, բայց Դավիթ Տոնոյան այն մարդն է, որ շատ լավ գիտի։ Տոնոյանը չէ, Գալստյանը։ Գալստյանին խաղից հանում են, իսկ Տոնոյան այն մարդն էր, որ շատ լավ տեղյակ էր, հա, պատերազմում ինչ է տեղի ունեցել եւ իր խոսելը կարող է վտանգավոր լինել նաեւ այս իշխանության համար։ Ինչու է Տոնոյանը լռում եւ ինչու հենց հիմա որոշեցին այս գործընթացը սկսել։ Որքան ինքը լռում, այնքան կենթանի է։ Արդյոք եթե մարդը կա, պրոբլեմը կա, մարդը կա, ուրեմն պրոբլեմը գնալու կարող խորանա։ Մարդը չկա, պրոբլեմը կվերանա։ Դա հին բաներն է։ Դեռ առաջի նախագահի ժամանակվա, Ծիրադեղյանի ժամանակվա։ Բոլորս հիշում ենք Որոգայթի կինը։ Այո։ Եվ հիշում ենք Կայոթի արխիվները։ Այդ Կայոթի արխիվները ոնց որ պարոն Սիրադեղյանի արխիվները լիներ։ Բոլորի վրա ամեն ինչ ուներ։ Եվ մի օր դա իսկականից պայթելու եւ դուրս է գալու ասպարեզ։ Հիմա այդ արխիվները ում ձեռքում են, պարոն Համարյան։ Ասոց հիմա։ Ես էլ ավ որ շրջապատից, բայց մարդ չի մնաց է իրա, այն մոտիկ շրջապատից։ Նավեան Ռուբիկը, որը 7-ի պետն էր, 40 տարեկանում մահացավ Ֆրանսիայում։ Մխիթարյան Սերգեյը մահացավ։ Մարգարյան Արսունը մահացավ։ Դոյս այս ինձ որ կարես, հերթով մահանում են։ Դաժա Հայկ Հարությունյանը մահացավ, Արմեն Երիցյանը մահացավ։ Մենք հելա միատարին ենք, Վանոյին շրջապատող հին մարդկանցից հերթով մահանում են։ Ու տարիքը կապ չունի, որտեվ Նավեան Ռուբիկ 40 տարեկան էր։ Ճուտը որ իրան պատուհանից գցեց։ Ինչն էր խնդիրը։ Ուզում եմ հասկանալ, որ ճուտը կյանք սիրող մարդ իրան կարողանար իրան պատուհանից գցեր։ Ինչ կա այդ արխիվներում, որոնք կարող են վճռորոշ լինել։ Շատ բաներ։ Ես էլ եմ ասում, բոլորս մարդ ենք, ոչ մեկը հրեշտակ չի։ Ու չի կարաս, ես բան չունեմ, որ ինչ չգտնեմ։ Այդ կեղտը, այդ կմախկը, միշտ այդ մարդը կյանք հետևից գնում է, հետո ես ինչ կան հասկացա, այն մարդը, որ ունի կեղտ հոգու հետևը, իրան պաշտոնը կտան։ Այն, որը մաքուր է, Պաշտոն չի տա, որտեղ նա ելնելու մաքուր եւ անկախ եւ իրան կառավարելը շատ դժվար է։ Փաստորեն ստացվում է, որ հույս չկա եւ ոչ էլ ապագա, պարոն Համարյան, եթե մենք շարունակելու ենք այսպես ասած միմյանց ոչնչացնելով եւ միմյանց դեմ կոմպրոմատներով պայքարելով։ Դե մենք այսօր դեռ ես էլ եմ կրկնում, մենք մի խնդիր ունենք, մեր խնդիրը հետեւյալն է՝ իշխանություն։ Երբ որ գնում ես դեպի իշխանություն, թքած ունես ամեն ինչի վրա։ Դաժե կարաց մարդում ոչնչացնես, ինակտիվ բան լինի։ Օրինակ վերջերս իմ դեմ փորձեց անել առավոտը։ Թերթը։ Հրապարակեցին ինչ որ քաշատախ հասարակական ընկերության ղեկավարի կողմից հայտարարությունը ոստիկանություն, որիպտե ես խարդավություն եմ արել, ոստիկանություն հարուցվեց, ուսումնասիրվեց, կարճվեց, քանի որ իմ գործողությունների մեջ հանցակաս չկար,
բայց արձագանքը արդեն մնաց պիտնար։ Եվ Զոլոմանեի ձեռը հիմա մեծ ենք, ու չմոռանանք, որ առավոտ թերթի խմբագիրը ինքն էլ ժամանակին ենթարկվել նույն կոմպրոմատիվ պատերազմը, օր թերթի կողմից, որից հետո խմբագիրի գլուխը ջարդվեց ու բան, չնայած օր թերթը չէր հրապարակի ամբողջ ամբողջությունը նկարների, դա նույն եթե չեմ սխալում 7-8 նկար էր, բայց նկարները ավելի շատ էին, մոտ 30 նկար կար։ Ինչով եք սա բացատրում, որ դուք էլ եք ինչ-որ տեղեկությունների տիրապետում, որոնք հիմիկվանից փորձում են այսպես ասած կանխել։ Իմ տեղեկությունը վերլուծությունն է, ես պարզ վերլուծում եմ, ուշադիր կարդում եմ և վերլուծում եմ, վերլուծում եմ հերթականությունը, դա ինչ եղավ, հետո ինչ եղավ, հետո ինչ եղավ։ Մենք լավ գիտենք, որ զանգվածային լրատվամիջոցների մեծ մասը փողերով պատվերներ են անում, դա էլ կա։ Ես չեմ թաքսում դա, ու աններով է կարամ դա, եթե պետք է հավ ժորնալիստների աններով, ումից ինչքան փող են ստացի և ինչ են արը և ինչ վարկաբեկելու պրոցես են արը, բայց դա չի կարևորը, ամենամարդ մի կերպ իրան պահում է, պիչը անել այն հանգամանքը, որ դիմացինի վատ լինելու հետև անգով դուք լավ լինեք։ Ես ինչվում 2003 թիվը, երբ որ Սոնա Վահրադյանի կրոնական խմբավորման, աղանդավորական խմբավորման բացահայտումներ գնում, և երբ որ ես միամտություն էի արել, մի քանի հոգու աններ տվեցի։ Հիմա այն խնդիրը, որ կա աղանդ և վտանգա, դա մոռացվեց, ու սկսին անուններով սաղին վարկաբեկելը, այն բան, որ ընտանիքներ քայքայվեց, մարդիկ թողին Հայաստանից գնացին, հասկանում ես, սա արոսեմ այդ մարդիկ վերանան, վերացանք սո, մենք ուրախ ենք, մենք գործարենք, պրծանք, բայց մոռանանք, որ ինչով է տարբերվում Թուրքիի գործոնը և ժորնալիստի գործոնը, նույն հայ մարդում չենք վերացնում, կներես հազար անգամ, ինձ ասում շատ լավ և զանգված են լրատվամիջոցում աշխատողները կա, ավելի շատ, քան ինձ կարամ ասեմ մեր մեծ բանում, բայց կան անենց, որ սա ժորնալիստի անունը պխտորում են։ Ինչպես մնացած բոլոր դաշտերում։ Ինչպես և բոլոր դաշտերում, լինի փաստաբաններ, լինի դատարան, լինի հարկային, լինի բոլոր տեղերը, ամեն մի տեղ պխտորում են։ Եվ ժողովուրդը այդ պխտորը ավելի շուտ անցնում, քան լավը, որ այդ մարդիկ լավ բան կարող են անել։ Եվ այս ուղղությամբ, եթե մենք բան ենք տալի, ու մենք հետևական լինենք, բացահայտենք ճիշտը, որ ժողովուրդն է կարդալով հարգի, որ այս լրատվամիջոցը տալիս է կտրուկ ճիշտ տեղեկատվություն։ Օրինակ, ես չեմ կարող այս ուղղությամբ ոչ նրամապորությամբ գտնում, իրանք թերթի նկատմամբ ինչ-որ մի բան այդպիսին ասեմ, մարդիկ չոտկի գնում են իրանց ծրագրի հետևից, իրանց նպատակների հետևից, և փորձում են դրամադրել մաքսիմալ ճիշտ տեղեկատվությունը։ Մենք չմոռանանք Աստվածաշնչի մեջ ինչ է գրվել, ու կասեմ ռուսերեն, որտեվ սյոցկի հայերեն թարգմանելու ես ինձ վրա իրավասություն չեմ վերցնի, թարգմանել չեմ, «И познайте истину, истина сделает вас свободным»։ То есть, երբ որ մենք ճշմարտությունը իմանանք, պատերազմի ժամանակ նույն դա ճշմարտությունը, ինչքան մենք կորուստներից կարող ապրկվենք, երբ որ մենք մտածենք դրամաբանորեն, ինչքան զոհերից կարող ապրկվենք, ինչքան զոհեր կարող կենդանի չմահանային ու կենդանի մնային։ Ես այն ուսումնասիրում եմ արխիվը, ԱՏՍ-ները, անօթաչու թռչող սարքերը, մեր մոտ 12 թվից ասում են, որ մենք ունենք, ո՞ւր են։ Մեր անօթաչու թռչող սարք տեսել ես, հայկական, ռազմական, որ ստեղծվել է, բայց նկարների մեջ կան դրանք, ցուցահանդեսներում են մասնակցեցուց տվել։ Այ խնդիրը նրանում է, որ մենք հերիքը արդեն գորանք էսա, էսա, էս ունենք, էն ունենք, էն ունենք, մենք պետք է ցույց տանք, որ ունենք,
Մենք պետք է օգտագործենք։ Եթե պատերազմի ժամանակ չպիտի դա օգտագործենք, հին գորում դրա մասին։ Մենք ունեցրենք պատոների զավոտ, հիմա ինչ որ մեկը, որը բացվել է ընդամենը ապրել ամսին, ուզում է պատրոնի արտադրությունը վերցնել իր ձեռը։ Կսացի պատրոն Դավիթի գործով մեր ձեռից վերցնի։ Հասկանում, չէ՞ արդեն ուրա գնում։ Դոյս Դավիթը արդեն համարում են պատրոն Դավիթին սպարած կառույց, դրա համար մենք պատրաստ ենք իր տեղը արդեն դուրս գալ։ Ու հիմնարկեն նոր անձնավորություն, նոր կազմակերպություն է հայտնվել։ Այո, ապրելին։ Այս տարի ապրելին գրանցվել է։ Եվ հայտատը, որ մենք պատրաստ ենք արտադրել։ Կներես, ուր է քո արտադրությունը։ Ուր է այդ հոսգիծը պատրոն արտադրելու։ Ինչ ենք արտադրելու բրակը, կամ ինչ որ դերսից բրակը բերելու ենք, մեր մտածողությունը կա, չէ՞։ Մենք դերսից բերում ենք, ասում ենք մենք արտադրել ենք։ Ու այդ արդեն վաճառում ենք, արդեն ուրիշ ոչ մի բան չանելով, ուրիշ ձևի ավելի մեծ բանով։ Այդպես կարենք ամեն ինչի մեկ առնենք շաքարին, խմիչքին, պիվաներին, ու կամ այսօր պարտք ստացողները ով են։ Հաց թուխը դառնա պետական կառույցների համար կամ բանկային համակարգ պարտք ստացողներ, ու կապ չունի իրանց համար ժամը, և կա ունենքան զանգ տան մի օրվա մեջ, մինչև մարդ զզվի, ասեն, դու ձեր տիրուքյալենը, եկեք էլ ով եք, ալեք, տարեք։ Բայց ով եք դուք, ով եք, ես մի անգամ եկին ասեցի, ասեց, թուղթը օֆիցիալ գրեք, ուղարկեք, եթե մարդը պարտքը, ինքը կբերի փողը կմոցի, իմանա, որ այդ հիմնարկ իրավաճորդը դուք եք, ուղարկեք, մենք չենք կուղարկի ոչ մի բան, կբերեք, փակեք, կներեք, սա արդեն շորտման պրոցեսը։ Ուր են մեր իրավապանները, երբ որ այդ կառույցները փորձում են շորթում անել, կամ բոլոր բանկերի մի կառույց են ստեղծել, որ բոլոր բանկերի պարտքերն են կանցում։ Բայց հիտոգը, ով եք, ինչ եք։ Հուսանք, որ մի օր այս հարցերի պատասխանները կգտնվեն։ Շնորհակալություն հետաքրքրության համար։